Ասում եմ, բայց տեսեք, որ դա միստիկ երևույթ է, իսկ ասենք դու սա եկեք դու չէ, քայլում է փողոցով, գնում է իր համար, ու պարզ է, տղամարդ չի հասկանում, պիծիկի ունի, չունի, չէ, բայց ձմեռ է, բայց ոնց դա վստահության որ դու հիպնոզացնում ես, ոնց գրում ես թակարդը, վեր։ Միստիկա չի, բա ի՞նչ է։ Մի հատ էլ էքսպերիմենտ անենք։ Պատկերացնում եք մեր բոլոր ուսանողներին, տես, լավ, տես տարիքը, էլի ասենք, այսպես վերցնես ու տեղափոխես ցանկացած եվրոպական երկիր կամ Ամերիկա։ Ես համոզված եմ, իրենց բոլորից ասենք ձերբակալեմ։ Մեծ մասը։ Բոլորից կուզեն սերտիֆիկատներ, որ նման մասնագիտությամբ զբաղվողի համար կան առանձին հատկացված տեղեր, համերհարկային դաշտում է, ամեն ինչ բան, եւ սարից կուզեն սպիդի ավարիստներ։ Եվ դուք պատկերացրեք այդ ոստիկանների զարմանքը, որ պարզ է, որ այդ աղջիկները ոչ միայն ասենք թեթևաբար չեն, էլի, հա, այդ նորմալ ընտանիքներից են, դեռ ավելին, իրենց 80%-ը կույս է։ Դուք մեկ պատկերացրեք, եվրոպացու վիճակը, ասենք 17-ից 25-26 տարեկան բարետես աղջիկներ, եղունգներով, սենց դրանք, սենց կարի բաբա ծախող, էլի, սենց։ Քիփ շալվարով, հա, սենց, սենց էս որ սենց էս բանը երևում է, սենց։ Եթե չի երևում, ուրեմն ստրինգ է։ Հա։ Տենց գնում է, բայց կույս։ Ասում եք, բա ի՞նչ անենք այդ չէ։ Դուք գիտեք չէ, որ յուրաքանչյուր հայ տղամարդու, երիտասարդ տղամարդու ամենից ցանկությունը դա հալալ, տան, կաթ կերած, բան, լիքը դες խոսքեր են, դու կույս աղջիկն ես։ Բայց բոլորս էլ գիտեք, որ բոլոր տղամարդիկ մինչև ամուսնանալը գոնե մի երեք, չորս, հինգ աղջիկ ունենում են, նոր են ամուսնանում, էլի։ Հիմա մի հատ հարց տղամարդկանց, սիրելի տղամարդիկ, այդ աշերը գիտեն, էլի, ձեզ եմ ասում մենակ։ Եթե համարենք, որ մեր հանրապետությունում ապրում է 2 միլիոն մարդ, այսինքն, ինչքան կին է, այնքան տղամարդ, էլի, պլյուս մինուս մի քիչ։ Այդ ո՞նց ա անում, որ դուք մինչև ամուսնանալը մի երեք, չորս, հինգ, 10 էլ բան է, չհաշվենք, ռուսաստանները, բան, կին ունենում եք, իսկ ձեր ընտրած ընկերուհին կույս է։ Ես դրա համար շատ թույլ եմ։ Բայց չեմ կարող հասկանալ, էլի ոնց է տես։ Նախ, սիրելի տղաներ, նախ հաստատես, էլի, նախ, ինչ ասել է կույս։ Վերջապես, հատկապես մարմնի որ մասով է ձեր ընտրված ընկերուհին կույս։ Եվ դուք ում հետ որ եղել եք, արդյոք դիմել եք հայկական ավանդական սեքսի ձևին, թե այդ աղջիկա հետ արել եք ամեն ինչ, այնքան որ այդ աղջիկը կույս մնա։ Եվ այդ աղջիկները չէ, դու ինչ-որ մեկի հետ ամուսնանում։ Դուք համոզված եք, որ ձեր ընտրած կույս աղջիկը ձեզնից առաջ սեքսի բոլոր ձևերը չի փորձել, ձեզ թողնելով պրիմիտիվ, բազմանալու համար ավանդական սեքսի ձևը։ Այդ ռոստի որը ցույց տաս ընդամենը։ Էսա գիտա, չէ, որ այս ամեն ինչից հետո էլի սա ենք ամուսնանանք։ Հետո մենք ասենք, ջայել է, որ ասած, լավ, ինչի ես ամուսնանում, որ ինչի եք դուք ամուսնանում, ես ինչ կասենք, կասեն, դե մեծացել ենք, արդեն իրար սիրում ենք, հա, դե պիտի ամուսնանանք, երեխա ունենք։ Հետո ասիկը ուրիշ ոչ մի ալտերնատիվ որոշում արդյունք չկա։ Ես էլ արդեն 22-23 տարեկան եմ, բայց զզվսալ, պսակվի, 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 ցանկանում եմ, ինչի համար, դե ոնց է, թոռներ չունենանք, երեխա։ Մարդու ուղեղում ոչ մի ուրիշ ալտերնատիվ որոշում այդ ուղղությամբ չկա։ Ամուսնությանից հետո նույնիսկ միասեռականները։ Այդ թեման չշարունակենք, բայց գիտեք, Ամերիկայում արդեն այդ ամբողջ թղթաբանությունը չկա, ասենք, թղթաբանության մեջ, ծնող մայր, ծնող հայր, կա ծնող համար առաջին, համար երկրորդ, վերջ, չկա։ Պապա ժողովահ, ով մեկ։ Ասում եմ, սա ուզում են ամուսնանալ, բայց իմանալով, որ ամուսնության ամենաանհարմար հետևանքը այն է, որ դու այլևս ազատ չես։ Նույնիսկ եթե ապրում ես, ասենք, քո ընտանիքում, առանձին հորդ տնից, հա, էլի ասա, դա արդեն քո տունը չի, դա արդեն մեր տունն է։ Այդ սաղ այդ գրանցում, սեփական, ասեմ, վկայական, սխիս բաներ ասա, չկա, դա քո տունը չի, վերջ։ Դու դա ասում ես հենց առաջին վայրկյանից, երբ որ մտնում ես տուն, դուռը բացում ես, կոշիկը դրեցի ներս, կոշտը քանի նոր արի ներս, էլի ոնց է դուրը տղասել։ Մյուս վրա, բանես։ Գնացի վաննա, լվացվում ես։ Այդ սրբիչով մի սրբվի, սա հյուրերի համար է։ Լավ, գնացի կուխնյա ջուր ես խմում։ Այդ բաժակով չխմես, սա երեխայինն է։ Շատ լավ, գնացի զուգարան։ 1000 անգամ քեզ ասել եմ, չիշիկ անելուց առաջ անդր ունիտազի շեն բարձրացում։ Որ նստում ես էկրանի պիյակն է, չէ՞։ Ապա չես կարամ մեջը, բայց սա կուկին է, սա։ Եկել, եկել, սնայպեր չէ։ Այդ անցավ այն մարդերը, որ Չեխովի դեմ ուզում են նստում են։ Արդեն մեծ մարդ է, միտք է։ Գնում ես լողանալու, մտար լողասրահ, դուրս եկա, քեզ պետք է ստուգեն ապա։ Ամբողջ վաննան մազ է սարը քեզ, այ տղամարդ են, սա մազ է, ինչ անեմ։ Սա հատակի ջուր է, լողացել եմ ջուր մեջ։ Հետո է, որ տղամարդը ավելի լավ ազգում տնից դուրս, ասում, աշխատանքի վայրում, թեկուզ իր սեփական մեքենայի մեջ, մինչև կինը չի նստել կողքը։ Շան հոտը բենզինի հոտ ա գալիս։ Չէ, կարող եմ լվանալ։ Ասեմ, ես շատ եմ ուզում, ինքն գինով գամ, շատ լավ։ Արխային նասկին ես կարամ հանեմ, գցեմ պոլին։ Ոչ մեկ չի կասի, «Էս նասկիները պոլին ես գցել»։ Չեմ գցել, դրել եմ։ Բա սա տեղը սա է, դրա համար երբեք ոչինչ չես գտնում։ Այդ երբեք ոչինչ չես գտնում, շատ լավ կլիշե է այս ընտանեկան, չէ՞։ Օրինակ, մի բան ես կորցրի, կարևոր չի, կինդ ա, թե մերդ։ Ասում ես, «Մամ, որտեղ ա շալվարս»։ Որտեղ որ շպրտել ես, այնտեղ էլ փնտրի։ Ամոթ չէ, ֆաշիստ ոչ եք։ Բանակ որտեղ շպրտել, չի պիտի։ Կարծում եք, այդ տունը ձերն է, էլի, չէ՞, ասենք, նստած ես տելևիզոր ես նայում քեզ համար։ Էй, քեզ համար հանգում ես, նստել ես, նայում ես, մեկը կինը գալիս է։ Հիսում ալեն, ով շանոր եմ այսօր, Էս ենք նայել։ Չէ, շատ հետաքրքիր ֆուտբոլ ա, բան չեմ ասում։ Մանչեսթեր դա, հա։ Չէ, ուղղակի ժամը 7 ա, ասում են, էն սիրանը չի պրծել, տեսնեն ինչ ա, չէ, փուջը մի վայրկյան, փուջը, դու ես պետք է նայել, Բա, ասում ես, այդ ժամանակ, էրնեք, երանի չէ էն վախտերը, երբ որ մենանի բժիշկ էինք խաղում։ Երբ ուզում սրսկում էր, չէր սրսկում, հասկանում եք։ Համենայնպես ոչ մեկ, ոչ մեկ քեզ գիշերվա 3-ին չէր զարկի ու ասես. «Լսիր, ոնց կարելի է ամեն անգամ սեքս ուզել։ Գժվեց էն օրն ենք արել»։ Համ էլ փոխնած ա։ Մաման դեռ քնած չի։ Երեխան մեծացել ա, գործերը սկսվել են, վերջապես լվացված չէ։ Ոյ, քեզ բան, լվացվի, հիմա որ լվացվելու, մաման լավ որ լվացվելու, սուս, դրեք մեր հետաքրքիր բան ա, չէ՞, օրինակ, երբ որ նոր ես ամուսնանում, աղջի հետ այ պրոբլեմ չկա։ Ոչ մի չի ասում։ Ով ինչ, պապան, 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 նորմալ է, էլի ասենք, քանի գնում դա դառնում է պրոբլեմ ինչ։ Փաստորեն, եթե ուզում ես, որ քո հարազատ կինը քեզ տա, ամբողջ օրը պետք է ջանք թափես հետո։ Հա, տենց կապես իրան, բան։ Բա ինչ էի կարծում, ամբողջ օրը քեզ համար թրև գաս։ Ես էշություն անեմ սա օրը։ Գաս պառկես ու սեքս ուզենք, հա։ Մի քնքուշ խոսք, մի գուրգուրանք, մի... Դու հիշում ես, երբ ես վերջին անգամ ինձ համար ծաղիկ արել։ Սեքսը կնոջ համար դա օրվա ընթացքում կուտակված սիրո և գուրգուրանքների արգասիքի ուտող։ Հասկանում եք։ Փաստորեն, տղեկ ջան, եթե մի երեք անգամ ոչ տեղից չեք զանգել, չեք հարցրել, սիրելիս, ոնց ես, գիշերը շանս չունես։